Հայ բարեգործական ընդհանուր միության Նյու Յորքի արվեստի բաժնի կազմակերպությամբ վերջերս տեղի ունեցած համերգը Արտո Թուջբոյաջյանի եւ մի խումբ հայ արտիստների կատարմամբ հայ ջազային արվեստի ներկայացում էր, այնտեղի ունեցավ Մանհաթանի Լա Պուասոն Ռուժ հայտնի համերգասրահում։ Այժմ սիրով ուզում եմ ձեզ ներկայացնել մեր պատրաստած ակնարկը այդ մասին։ A tribute concert titled Armenian Jazz with Arto and Friends in memory of the late Paul Motian, the celebrated Armenian drummer, bandleader, and composer, took place at Le Poisson Rouge in downtown Manhattan. Organized by the AGBU Performing Arts Department and sponsored by the AGBU New York Special Events Committee, the concert featured Grammy Award-winning artist Arto Tunçboyacyan, a world-renowned percussionist, composer, and vocalist, and a band of young musicians. A glass bottle and a kitchen pot are not typical musical instruments, but the concert wasn't a typical event either, as Arto performed to a sold-out show using household items and more conventional instruments to create his music. Regarded as one of the most important jazz musicians of the past 5 decades, Motian's presence was felt throughout the night. Arto, who created the genre of avant-garde folk music and accompanied Motian, stated that the meaning of avant-garde folk music for Paul Motian was about extending imagination with life experiences without losing the cultural seasoning. On stage with Arto was also up-and-coming local musicians. They included Noah Garabedjian on bass, Michael Sarian on trumpet, Lucy Yeryazarian violins and vocals, and Tatav Yeryazarian keyboards, piano, and vocals. The young musicians made their own contributions to the genre, performing pieces that coupled contemporary jazz with more traditional Armenian sound. Providing opportunities for established and emerging artists of different generations and connecting Armenian artists around the globe with their culture is central to the AGBU's Performing Arts Department's work and its director, Haik Arsenian. It is always exciting to see Armenian jazz artists represented here in New York City, the jazz capital of the world. Սիրելի Հայկ, ինչպես միշտ շնորհավորում եմ քեզ, որովհետև ամեն արածդ գործերը, նախաձեռնությունները շատ հետաքրքիր են եւ այսօրվա համերգն էլ շատ հետաքրքիր էր, ինքնատիպ էր, տարբեր էր։ Ուզում եի իմանալ, ինչ սկզբունքով ընտրեցիր այս երաժիշտների եւ ինչ սկզբունքով կազմակերպեցիր այս համերգը։ Ես կարծում եմ, որ Արտոն ինքը շատ հետաքրքիր մարդ է եւ շատ հետաքրքիր արտիստ, որը ուղղակի ստանդարտ հայկական ջազ չի երգում կամ նույնիսկ այդ հասկացողությունը հայկական ստանդարտ ջազի ինքը շատ բացել է եւ կարծում եմ, որ մեր Նյու Յորքի հանդիսատեսին ինքը շատ հետաքրքիր մի անձնավորություն է, մի արտիստ է եւ այդ սկզբունքով է, որ ես ընտրեցի հենց Արտո Թունջբոյաջյանին որպես առաջին մեր ջազ համերգի մասնակից, որովհետեւ մենք դեռ պլանավորում ենք, ոնց որ ասած, այս միջոցառումները, այս ջազային համերգները սարքել հնարավորինս չափ ավելի ռեգուլար։ Եվ կարծում եմ, որ այսօր ժողովուրդը իսկապես որ շատ հավանեց եւ մենք շատ ուրախ ենք, որ կարողացանք ներկայացնել հայ ջազը ջազի մայրաքաղաքում։ Նյու Յորք վերջ-վերջով ջազի մայրաքաղաքն է ամբողջ աշխարհում։ Congratulations, guys, on a wonderful performance. It was original, it was refreshing, it was beautiful. Of course, the venue was great. Just tell me quickly, individually, how this collaboration came about. Well, AGBU asked us to collaborate, and it was a fascinating idea since it was the first time I was personally working with so many Armenians who are into jazz as well. So, no, we haven't been together, but this is the first time we collaborated, and it was fun, a lot of fun. You mentioned Arto, and I think it's only fitting to us, the bass player. How is it to feel to play with such a maestro percussionist? The thing about him is he's an incredible listener when he plays, and he has a very keen sense of
his musicality is just very keen, and he hears everything that's going on. Well, it was a great challenge, at least for me personally, because to investigate and get to learn, Armenian music, folk music. My hope for this band is that we continue to perform together. I had a fantastic time, and we all wrote music for this band, and it would really be a shame to just throw it away, in a sense. Not like this was done for any, not like it was a waste of time. I'd love to keep performing. Can you tell us about your collaboration? YY Sisters has been a trio until last year, and now it's become a quintet, and so we've added cello. And we have one CD released with the trio, and I hope next year we'll record stuff for the quintet as well. I think, as opposed to Ta, who is really submerged in Armenian music, she understands the harmonies much better than I do, because I think I've gone more towards the direction of jazz. I think we have a good equilibrium between the two genres. So it's interesting to work together. Sometimes it's hard because we complain about each other's work a lot, but in the end I think it's got elements of both. My next hope as the director of YY Sisters is to take it actually to New York subways and see how it will how it will go. I think it will be fun, with Daff and the violin and the cello, and we're going to take it live to the subways and hopefully get some, hopefully. If you survive New York subways, you'll survive everywhere. That's for sure. That's for sure. Thank you guys for a wonderful performance. Thank you very much, and best of luck to all of you. Thank you very much. Okay. Thank you. Շատ սիրելի Արտո, նախ շնորհակալություն այսօրվա համերգի համար։ Տարիներ է, որ ես քեզի կհետևեմ, տարիներ է, որ քո երաժշտությանը կհետևեմ եւ մեկ բան հասկացած եմ։ Արտո Թութփոյաջյանը իր ծնունդեն առաջ, իր մե առաջ մյուզիկը ծնած է, իր մե առաջ իրեն սիրտը մյուզիկ կբաբախե, իրեն միտքը երաժշտություն կհնչե եւ ինքը այո կպարկե կարթնա մյուզիկով։ Այսինքն դու տաղանդավոր մյուզիշն ես։ Ամեն մարդ իր տաղանդ ունի։ Մի մասնագերդության համար չեմ գիտեր որ ինձ է, բայց կարևոր է էդի կոմեցը թե էդի կարած գտնալ է, էդի էս է։ Մա երաժշտությունը իմ կյանքից ցայնն է։ Ադոր համար դենց զգում ես, որովհետեւ իմ երաժշտությունը մեծ զիբիլավակա մարտնագա, պզիսնեգա, թունագա, սիեսագա, զուկարամ մակրողնագա, ավտոբաս քշողնագա, բոլորը, բայց մեկ երաժիշտներ կան փոքր մի խումբի համար ինտելեկտուալների համար կրում են, այդ ժամանակ կապցիլում ժողովուրդն է, որովհետև ես ընտրեցի ki երաժշտությունը ժողովրդին ցայնը լալով, մարդության ցայնը լալով կորզածում են, երբ գլոբալ շուգային ոտը տնում ես, ki այդտեղ ուզես կոնուցի չես կարաս մտնել, ու էդի բիդը մնա քո ստարագրությունը, մինակ իմ ձամարցի, քո ազգը ամենիցի, այդտեղ ամեն ինչ մասմակուր պետք է լինի, չես կարաս մեկը խապել։ Կատարյալ ճշմարտություն է ասածդ, այսինքն եթե արվեստը չի գալիս բնական մարդուց, մարդ որը բնական է, սուտ չունի մեջը, սուտ չունի մեջը, եթե այդ արվեստը չի գալիս այդ բնական մարդուց, այդ արվեստը որևէ մեկը չի ընդունում։ Ուզում ես Հասկացար դեղն, որովհետև հիմա ինչու համար Թուրքիան երաժշտությունը օրինակ ասենք մի խոսքով գլոբալ շուգանցի նստում դա ասենք բուլղարացիները գանայիկները խորոները ըլնի Բուլղարիա երաժշտությունը բոլորը մեր դուդուկը ըլնի կամ մեր փոքր հայկական ֆորմատը ըլնի մտնում է բայց Թուրքիան չի մտնում որովհետև իրենը չի Ցիգարա Արաստան ես աֆրիկական երաժշտություն գարամ նվակել աֆրիկացիներ ընկերներ ունեմ գարամ իրենց մեյա դա կարող է դա ֆիզիկական դա լավ բաներ գարամ անել բայց մի իմաստ ունենալ իմունիտին է չեմ գարամ առաջ տանել Բայց երբ որ ես լսում եմ քո երաժշտությունը ինձ հաճախ թվում է որ երբեմն անիկա իմը չէ իմ հայկականը չէ անիկա արաբականն է թուրքականն է Գուցե սխալ եմ, բայց ես անանք կզգամ։ Կրնաս ինձի բացատրել, ինչու ես անանք կզգամ։ Ես Հայաստան ծնած եմ եւ փոքրուց հայկական մյուզիկի մեջ մեծած եմ։ Ամեն տեսակ, կլասիկ, ժողովրդական, գուսանական, նույնիսկ ռաբիս։ Հասկացար, բայց ինչ որ ես քեզ մեկը լսեմ, շատ հաճախ ինձի արաբական եւ թուրքական կհիշեցնե։ Կուզեմ ինձի բացատրես, ինչու։ Ինչու։ Օրինակ, ասում ես կլասիկ երաժշտություն նվագում եմ։ Այդ ոնց է հայկական կլասիկ ինչ է նշան հայկական Բեթհովեն գարամ ելնի Ոչ հայկական Խաչատուրյան կրնալալ որ երբ որ լսում եմ ես հայկական Խաչատուրյանը նույնիսկ իրեն ամենակլասիկ նոտերի մեջ ես հայկական հոգին զգում եմ Էդի մեկ
Ես արմենիան ջազ ասում ենք օրինակ։ Ես ադոր համար ավանգարդ ֆոլք ոչ ասում եմ։ Այդի փանչունի գրոնցունի, ասկունի, քո միտքդ քո համեմունգուտ վաղվա համար ինձ էս պատկերացնում։ Էդի է, երկրորդը որ չափքի դեսկոր այդ կան գարած համեմատել։ Հիմա ես օրինակ ասեմ։ Հիմա թուրքական ասած բանը, արաբական էդի հետ չունեմ, էդի արաբական դեղերը ոտս ծրազացեմ, հեչա գապ չունիմ, ադոր ամարա երկա կրերեմ, թանից թան չսարկվենք, թանից թան սարկել գիտես որքան վատ է, թանից թան սարկում ես, հա, մեմնալ ուրիշին ֆորմատը վերցնում ես, իրենց ռեկլամը անում ես, բայց ես ալ հիմա թուրքերը մեզանից վերցրեր են, մեզի զախում են իրենց երաժշտությունը, եսա էդոնց հետ փերում եմ, ես մարմինիս մեջ այդ մազս մի գենտրոն մի դեղես շարժում չի լինի, ես չեմ վստահեր այդ նոտան ինչ է, միտքս նվակ, բայց ես ինձի պիտի ներկայացնեմ նե, մարմինով, հոգով, ինչով, էդի այստեղ պիտի շարժի, օրինակ Թուրքիայի կլասիկ երաժշտություն ասում են իրենց հետ, նեմ մազերս մի բան անդում են, մի բան չի հասկացա, ես դուրս չի գալիս է, երբ կացի Հունաստան, Բիզանտին օրթոդոքս եկեղեցի, մարդերը նույն այդ թուրքերը կլասիկ երաժշտություն ասում են էդի նվագ, հետո հասկացա թե իրենց երաժշտությունն է եղել։ Ես էդի եմ ասում, ուրիշին երաժշտությունը, ուրիշին չես կարաս գլոբալ շուգան ձախել, լոկալ շուգան կարաս ձախել։ Ես քեզ հետ լրիվ համաձայն եմ։ Ես երբեմն լսում եմ Հայաստանի երաժիշտներին, մեր Հայաստանի երաժիշտներին եւ տեսնում եմ, որ իրենք ուղակի վատ կրկնօրինակում են իսպանականին, հնդկականին, ռեփին եւ այլն։ Եվ ես միշտ ասում եմ, ներողություն, միշտ ասում եմ, եթե ես կարող եմ դրա օրիգինալը լսել շատ ավելի լավ, ինչու պիտի լսեմ հայերի վատ կրկնօրինակությունը։ Ես լրիվ քեզ հետ համաձայն եմ, լրիվ։ Adorăm es voce peri che inzi asumem baron avantgard folk, Mr. Avantgard folk. Avantgard folk, folk ko hamemungte. Ko hamemungte. Avantgard Քո ծնունդն է, քո արյունն է, քո միտքն է, քո աչքն է, քո հոտն է, քո ամեն ինչն է։ Avantgard վաղվա համար ինչ ես պատկերացնում։ Ես չեմ ուզում հիմա օրինակ ասենք մի հատ երդասարտից ես 30 դար առաջ ինչ արել եմ, էդի ինձ նորությունը լալով բերե։ Եվ ուզում ես օրինակ քո հայկական ֆորմատը միշտ մնա, էդի պիտի թարմացնի, պիտի մշակես, չես մշակիր, նավթալին գտնի, հետո երդասարտնա կհերուանա, գրեփ, ամեն մարդ իրենց գարան ինչ ուզում են գարան ունել, բայց լոկալ միտքով ասում եմ, բայց երբ ներկայացնելը գալիս է Ապա թուն ինձանից Հայաստանցի ես անադեն, կնա Հայաստանը ներկայացնի, էդի ինչ եղավ Eurovision հիմա, նայ, հետ հերու մեր տար, Հայաստանցիներին առած բաներ ասում եմ, թուն ինձ ասում ես, կի թուրքական, արաբական, ես վստահ եմ, դենց մի բան լինի, քեզանից առաջ դուրս գելա, չի գարա մտնել, էդի ուրիշ մի բան, կորձը լալով, ես որովհետև իմ միտքս մտած բաներ դիլիտ կարամ անել, կարամ ջնջել, բայց հոգուս ինչ արաբական պիտի մտնի Հասկացար լամաջուն ուդում եմ մի շաբաթ չի ելնում ստամոքսից։ Ուրիշ մի բան այդ մարդերուն անհարգանք մարդ է չեմ։ Բայց Տորյանս խումբ ինչ է նշանակում։ Մի մարդեր միտք ունեն ki հավաքվեր են մի խումբ։ Դակավին մենք խումբ չենք, չէ՞։ Հայալալով, չէ՞։ Էդի ենք իստե կհապար ինչ է, ինչ պիտի հավաքի մեզ։ Պերին Անգլիայից մի հատ մարդուն կոմպոզիցիոնով ուղարկին։ Նայ հիմա ես լնեի, կասեի կդղեք Ահա ցեզի 6 ամսական բյուջե, կացեք դիլիզան, նստեք մեզի 4 հատ երկրեք, հետո եկեք, նվակեք մեզի, մենք ընտրենք մեր միտքը ասենք, բայց վերջում դուք ընտրենք ինձ պիտի, հեսի խումբ է։ Քեզի ուրիշ հարցում ունիմ։ Շատ օրիգինալ է եւ շատ տաղանդավոր քո ոչ գործիքային կատարումները, այսինքն շշի մեջ կամ պարզ կենցաղային գործիքներ ապրանքների մեջ, ոչ թե գործիքների։ Ինչպես դա եկավ քո մեջ, ինչպես դա ծնվեց քո մեջ։ Դեսար որքան հիմա էդիա մի երգիր ներկայացնում եմ, չէ, որովհետև գործիքները ուրիշ մի իմաստով, բայց ես էդի ասում եմ ki, նա էսի ուրիշ մի իմաստով ագարած կորզածել, ու ասում եմ ki, կրբանիտ մի վախենար, թուրքունի
թևերի ցայնը գելնի։ Այս տիպի մի մարդ Թուրքից, Արաբից, Ճապոնից, Աֆրիկայից կամ Եդից մյուսից չի վերցրի։ Ոգևորվել ուրիշ մի բան, բայց ներկայացնել ուրիշ մի բան։ Թունդենց ասում ես, բայց ես Հայաստան կացին է, առաջի երկերս քյուղը դարիքովները բոլորն լալիս էին։ Գիտես ինչ է, նա էսի Իռլանդայա եղավ, ինձի Իսպանիան եղավ, Իռլանդացին է։ Բոլորն ասին քուն մեր մեծ հայրիկներով ես երկում ես։ Գիտես ինչ եղավ։ Իռլանդայա Վանից երած Զավարը առաջի քարեչուր, դակ քարեչուր Վանից Իռլանդա կա երթում է քելտիկներ դանում են։ Նայ իսպանացիներն ասում եմ Իսպանիա, Ֆրանսա, Աբրող բասկսում են ինձ, այդոնց այդ ռեգիոններից հասկացար, մեկը չես կարասավ, քո համար քո ագանցիդ քեզի ինչ են ներկայացրել են, ասել են էսի թուրք, բայց էդի թուրք չի, ստեդի չես գիտեր որ այդտեղն է պրոբլեմ։ Arto, ես շատ ուրախ եմ որ դու ինձ համոզում ես, ես շատ ուրախ եմ որ դու ասում ես եւ ես ուզում եմ դրանում համոզվել։ Եվ մեկ բան, ես սիրում եմ տաղանդավոր մարդկանց։ Ես տաղանդավոր մարդու առջև պատրաստ եմ ծնկաչոք լինել, անտաղանդներին չեմ սիրում։ Եվ երբ որ տաղանդավոր մարդն է որևէ միտք ասում, ես չեմ սիրում հակառակվել, սիրում եմ մտածել։ Arto ջան, նորեն կսեմ, շնորհակալություն այսօրվա կոնցերտի համար։ Ասիգա շատ ոտքի վրա հարցազրույց էր։ Ես հույս ունեմ, որ երբ որ դու Նյու Յորքում լինես, կգաս մեր ստուդիոն եւ մենք շատ ավելի երկար կխոսենք մեր ամեն դարդուցավի մասին, եւ հայկական, եւ երաժշտական, եւ ամեն։ Քեզ շնորհակալություն եւ հաջողություն։